Օգոստոսի 23-ին Շիրակի մարզի Սպանդարյան համայնքում տեղի են ունեցել համայնքի ղեկավարի ընտրություններ։ Համայնքի ղեկավարի պաշտոնի համար միմյանց դեմ պայքարել է 5 թեկնածու։ Համայնքում անցկացված տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին մասնակցել է 756 ընտրող այն դեպքում, երբ ըստ ընտրացուցակների ընտրողների թիվն այստեղ եղել է 1153։ Ընտրական խախտումներ չեն գրանցվել։ Անվավեր է ճանաչվել 19 քվյաթերթիկ։ Քվյարկության արդյունքում թեկնածուներից Ալեքսան Խաչատրյանը ստացել է 179 ձայն, Միքայել Բաղդասարյանը 121, Գյուլվար Սահակյանի օգտին քվյարկել է 95 ընտրող, իսկ Հարություն Հարությունյանի օգտին 80։ Ձայների մեծամասնությամբ առաջատար է Ավետիք Մխիթարյանը 262 կողմ քվե։ Առավելագույն ձայներ ստացել է Մխիթարյան Ավետիքը։ Ու հանձնաժողովը կքննի արդյունքները։ Այս պահի վիճակով մենք տեղեկացել ենք, որ ընդդերական կարգի խախտումներ չեն եղել, դիմում բողոքներ, դժգոհություններ դեռևս չկան, դրա համար ժամանակ կա հանձնաժողովին դիմելու։ Հանձնաժողովը ըստ արդյունքների կներգրավցնի ընտրությունների վերջնական արդյունքները, որից հետո արդեն հանձնաժողովի որոշումը հրապարակվելուց հետո հաջորդ օրը ընդդերված համայնքի ղեկավարը կստանձնի իր վարդագնացումների կատարումը։